Այնպես տեսարան, այնպես որ մենք նստած ենք, Փափազյանը պիտի ներս գա։ Դու մի ասի ինչի համար են անում, որովհետև Փափազյանը բեմի վրա չի ծիծաղում։ Բայց որ ծիծաղեց, պիտի վարագույրը փակեն։ Դա եղել է հազվագյուտ 1, 2, 3 անգամ, թե ինչ իր կյանքում։ Հիստերիայի մեջ է ընկնում, որ ծիծաղ։ Ուրեմն պարզվում է, որ այս մեծերը իմ ուզեցել են, որ նա ծիծաղի։ Եվ հիշում եմ ներկայացումը, այս կողմը բանն է, Սվաճյանը, ուրեմն սենատորն էր, այն գլխավոր դոժն էր, ներս մտավ Վահրամ Փափազյանը, լենինական, իմիջիայլոց շատ էր սիրում լենինական, անընդհատ Երևանում ասում էր, լենինական կերթաս մանչես, հա, ինչ կնեն թատրոնը, ախ լավ թատրոն է, ինչ դերասաններ են, հապա ինչ ժողովուրդ է, вообще շատ էր սիրում լենինականը։ Այդպես ուրեմն եկավ, դու պատկերացրեք, պատերազմից հետո էր, ես որ բեմի վրա նստած էի, ժողովուրդը մուտքին։ Ինքը ուզում է խաղալ, ժողովուրդը չի թողնում, Փափազյան, Վահրամ Փափազյան, Փափազյանը, ուխ, ինչ ա կխաղա Փափազյանը, բան սենց են, էսես, ու հենց որ մի քիչ հետո հանկարծ Փափազյանը շուռ եկավ ժողովրդին բավական, էլի, էս շարժումը, որ արեց ավելի շատ, չէ, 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 հետո հանկարծ, էլի չէ, հետո առաջ էր գալիս, էս ամբողջ գլուխ տալը մի ցերեմոնիա էր, ամբողջ մի ներկայացում էլ դա էր, գլուխ տալը։ Ես հետո զգացի, հասկացա, որ էդ իրա ձեռքն էր։